Տասնամյակի պատմություն ունեցող Միքայելյան վիրաբուժության ինստիտուտի անունն արդեն 6 տարի է կապված է Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի հետ։ 2018 թվականին Միքայելյան վիրաբուժության ինստիտուտ ՓԲ բաժնամասերի հսկիչ փաթեթը գնեց ԵՊԲՀ-ն, նպատակ ունենալով մեկտեղել կլինիկական, գիտահետազոտական եւ կրթական գործունեությունը, տասնամյակների ստուգատեսն անցած բժշկական օգնությունը զարգացնել ժամանակին համահունչ, ստեղծել այնպիսի ակադեմիական միջավայր, որտեղ ապակա բժիշկները կտեսնեն եւ կսովորեն, կնախաձեռնեն եւ կիրագործեն իրենց հեղափոխական գաղափարները բժշկության ոլորտում։ Հիվանդանոցի վերածննդի ծրագրերը 6 տարի առաջ ֆանտաստիկ եւ անիրական էին թվում, բայց դրանց հավատացող համասարանական մեծ ընտանիքն այն իրականություն դարձրեց։ Կատարված աշխատանքները բազմապրոֆիլ են, բայց այսօր կամփոփեն կրթական ծրագրերից մի քանիսը, որոնք հիվանդանոցում ներդրվել են զրոյից։ Եվ այսպես, Միքայելյան հիվանդանոցում տեղակայված է ԵՊԲՀ 24 ամբիոն, 100-ից ավելի ուսումնական սենյակ եւ լսարան, ավելի քան 10 սենյակ կլինիկական օրդինատորների համար, եւ սա դեռ ամենը չէ։ Մոտ 2 տարի առաջ հիվանդանոցին կից ստեղծվեց 170 տեղանոց հանրակացարան, արտասահմանցի ուսանողներին հնարավորություն տալով ապրել համասարանական կամպուսում եւ համատեղել կրթ գործնական հմտությունների հետ։ Կամպուսի բնակիչներից Հիվին և Տուշիկան ընդհանուր բժշկության ֆակուլտետի ուսանողներ են։ Կրթությունը համատեղում են ուսանողական կյանքի հետ, իսկ տեսական գիտելիքները կիրառելու հնարավորություն այնքան մոտ է։ Հիվանդանոցը ուղիղ հարևանությամբ է, այնտեղ կարող են նաև կամավորական աշխատանք կատարել։ Ես ընտրեցի Հայաստանը, քանի որ այն արևելյան Եվրոպայի պետությունը, որը ճանաչված է ամբողջ աշխարհում։ Հայաստանը եւ մատչելի է եւ շատ հնարավորություններ է ընձեռում մեզ բժիշկ դառնալու համար։ Երբ խոսում ենք Երևանի պետական բժշկական համալսարանի հնարավորությունների մասին, պետք է նշել, որ այն ունի բալային համակարգ, բացակայությունների համակարգ, ինչի միջոցով կնահատվում է մեր գիտելիքը ոչ միայն ավարտական քննության ժամանակ, այլև մեր կատարած աշխատանքն ամբողջ կիսամյակի ընթացքում։ Դա ոգևորում և մոտիվացնում է մեզ շարունակական ջանքեր գործադրել։ Եթե խոսենք հանրակացարանի մասին, պետք է շեշտեմ, որ մեզ այստեղ տրամադրվում են բազմաթիվ հարմարություններ։ Որպես աղջիկ, հանրակացարանում ես ապահով եմ զգում։ Ապրում եմ երկտեղանոց սենյակում իմ սենյակակցի հետ։ Դա օգնում է ինձ եւ անկախ զգալ եւ միաժամանակ չկորցնել համայնքի զգացողությունը։ Ընդհանուր առմամբ ԵՊԲՀ-ն ինձ տվել է հրաշալի փորձառություն եւ վստահ եմ, որ դա շարունակական կլինի։ Բարձրագույն կրթության նպատակով ընտրեցի Հայաստանը, քանի որ տեղեկացա Երևանի պետական բժշկական համալսարանն իսկապես առաջատար եւ մատչելի կրթական համակարգ ունի։ Ինչն է ինձ մոտիվացնում սովորել այստեղ։ Նախ, ԵՊԲՀ-ն ունի բարեհամբույր աշխատակազմ, ինչպես նաև արտակարգ անվտանգության համակարգ։ Ուսուցումն այստեղ իրականացվում է հիմնականում ուսումնական խմբերում, ինչը ստեղծում է առողջ մրցակցային միջավայր, իսկ դասախոսները մեզ անհատական ուշադրություն են ցուցաբերում։ Համալսարանական հիվանդանոցում է տեղակայված նաև բուժական մասնագիտությունների սիմուլյացիոն կենտրոնը, այն ի դեպ 10 տարեկան է։ Ի սկզբանե տեղակայված էր Հերացի համալսարանական հիվանդանոցում, սակայն Միքայելյան հիվանդանոցը ձեռք բերելուց հետո սիմուլյացիոն կենտրոնը տեղափոխվեց այստեղ։ Սիմուլյացիոն կենտրոնն այստեղ զբաղեցնում է մոտ 1200 քառակուսի մետր տարածք, ունի 18 սենյակ, որտեղ ուսուցանում են ոչ միայն ուսանողներին, այլև բժիշկներին, ոչ բժշկական մասնագիտությունների տեր մարդկանց, փրկարարներ, բորտ ուղեկցորդուհիներ եւ այլն։ Օրական 100-ից 120 ուսանող է այստեղ սովորում։ 10 տարվա ընթացքում 50,000 այցելություն է եղել, ավելի քան 1 միլիարդ 140 միլիոն դրամի ներդրում, 100-ից ավելի սիմուլյատորներ, որոնց ցանկում տարեցտարի ավելանում են նորերը, ինչպես օրինակ լապարոսկոպիկ հավաքածուները, ինտուբացիայի, պալպացիայի սիմուլյատորները, վիրտուալ ռացիենտի սենյակը։ Ուրեմն ունենք 5 բաժամունք՝ վիրաբուժական բաժամունք, թերապևտիկ բաժամունք, մանկաբուժական բաժամունք, գինեկոլոգիական բաժամունք եւ ռեանիմացիոն բաժամունքներ։ Ուրեմն ցիկլների ընթացքում ուսանողները, ասենք վիրաբուժական ցիկլի ժամանակ գալիս են, ստեղ սովորում են առաջին բժշկական հմտությունները, վիրաբուժական կտրել, կապել, կարել եւ միջև բարդ լապարոսկոպիկ վիրատություններ սովորելու համար։ Թերապիայի ժամանակ գալիս են հասարակ աուսկուլտացիա, պալպացիա, պերկուսիա են սովորում, մանկաբուժությունում իր արդեն այսպես իրանց գործողություններն են ցախ սովորում։ Ռեանիմացիոն ունենք լուրջ բաժամունք, իր լուրջ սիմուլյատորով, որի վրա այստեն կոչված ռոբոտի վրա ռեանիմատոլոգները կարողանում են կատարել ամենաբարդ
իրավիճակներից նրանք պիտի կարողանան դուրս գալ, մենք ստեղծում ենք ինչ-որ իրավիճակ և իրանք պիտի ասեն ոնց են անում և անում են այդ սիմուլյատրի վրա, այդ սիմուլյատրը նույնիսկ պատասխանա տալիս դեղորայքի վրա, եթե վիճակը ծանր է հիվանդի, ասում ենք ստեղծում ենք իրավիճակ, ինքը դեղորայք ասում ենք համբյուտրով դաներ ենք հուծում և եթե ճիշտ է մանիտորի վրա ճնշումը, պուլսը դզվում է, եթե չէ, հիվանդը այսպես ասած մահանում է, բայց ինչով է սիմուլյացիոն կենտրոնը լավ, որ սիմուլյացիոն կենտրոնում հիվանդը կարա մահանա, բայց իրական հիվանդանոցում հիվանդը իրավունք չունի մահանա, մենք ամեն ինչ պետք է անենք, որ դա չլինի։ Համալսարանական հիվանդանոցի կրթական բաղադրիչները ամբողջանում են ՕՍԿԵ քննական կենտրոնի ստեղծմամբ։ Այն արդեն 1 տարեկան է, ունի 27 սենյակ։ Բժշկական բուհն ամեն ինչ անում է լավարկելու ՕՍԿԵ ձևաչափը, որպեսզի այն չզիջի համաշխարհային բարձր վարկանիշ ունեցող բուհերի ՕՍԿԵ կենտրոններին։ Հայաստանում միակ եւ առաջին ՕՍԿԵ կենտրոնն է։ Այն թույլ է տալիս ամփոփիչ ատեստավորման գործնական հմտությունների փուլը անցկացնել միջազգային չափանիշներին համապատասխան։ Մասնավորապես մենք ինչպես տեսնում ենք միջանցքում ունենք բազմաթիվ սենյակներ, որոնք թույլ են տալիս երկու շղթայով, այսինքն միաժամանակ երկու խմբի անցկացնել քննություն, ամեն սենյակում տարբեր մասնագիտություններ են, տարբեր տեսակի հմտություններ են ստուգվում, ինչպես գործնական հմտություններ, այնպես էլ նրանց գործնական հմտությունների սիմբիոզը նրանց տեսական գիտելիքների հետ և ըստ էության նա թույլ է տալիս մեր բուհի ամենակարևորագույն նպատակներից մեկը ուսանողների վերջնարդյունքները ստուգելը ու գործնական մասով, որից հետո ուսանողները արդեն գնում են ամփոփիչ ատեստավորման մյուս փուլերին։ Բժշկական մայրբուհը կարևորում է Միքայելյան հիվանդանոցի կրթական և գիտական գործունեության ընդլայնումը, որպեսզի հասարակության առողջության համար ապագա պատասխանատուները հնարավորություն ունենան 7-24 ռեժիմով տեսնել հանրապետության լավագույն մասնագետների աշխատանքը և սովորել նրանցից։ Հիվանդանոցի 261 հոգանոց բժշկական անձնակազմից մոտ 120-ը ամբիոնական է, ովքեր ամենօրյա ռեժիմով դասավանդում են։ Օրական հիվանդանոցը այցելում մոտ 1000 ուսանող, որոնք թե դասապրոցեսի շրջանակում, թե որպես կամավոր ռեալ-թայմ ռեժիմով ականատես են լինում և մասնակցում բժշկական օգնության և սպասարկման իրականացմանը։ Համալսարանական հիվանդանոցը նաև դարբնոց է կլինիկական օրդինատորների համար։ 130 կլինիկական օրդինատոր այստեղ հետգոական կրթություն է ստանում։ Եվ չնայած իրականացված ծրագրերն ու արձանագրված ցուցանիշները իսկապես հպարտանալու առիթ են տալիս, բայց բուհն այսքանով չի սահմանափակվում։ Այս ամենի կողքին շատ են նաև խնդիրներն ու անելիքները, որոնք լուծելի են ամենօրյա աշխատանքով, իսկ բազում հավակնոտ ծրագրեր հաջողելու կամքն ու ցանկությունը ապացուցվել է գործունեությամբ։